Մեր նախորդ հաղորդմանը ներկայացրել էին Կարագածոտնի մարզպետարանում ոստիկանների բացահայտած պաշտոնյական կեղծիք կատարելու և էական վնաս առաջացրած պաշտոնյական լիազորությունները չարաշահելու վերաբերյալ տեսանյութը։ Ոստիկանները շարունակելով վերանայել մարզպետարանի նախկին տարիների գործունեությունը օրերս հայտնաբերեցին մարզպետարանի վարչության պետի դրդչությամբ համայնքապետերի կատարած չարաշահումները։ Ոստիկանության կազմակերպած հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության աշխատակիցների ձեռնարկած միջոցառումներով ձեռքբերված նախնական տվյալներով անցած տարվա հոկտեմբերին Արագածոտնի մարզպետարանի վարչության պետերից մեկը Օհանավան համայնքի ղեկավարից իր ավտոմեքենայի համար նոր անվադողեր էր խնդրել։ Համայնքի ղեկավարն օգտագործելով պաշտոնյական դիրքը համայնքի աշվեկշռում եղած մեքենաներից մեկի համար անվադողեր ձեռքբերելու պատրվակով համայնքի բյուջեից դրանք վաճառող մի ընկերության գումար էր փոխացել։ Գնված անվադողերը հանձնել էր վարչության պետին և կեղծ փաստաթուղթ կազմել համայնքապետանի մեքենայի վրա նոր անվադողեր տեղադրված լինելու վերաբերյալ։ Բացի այդ, մարզի ներքին Սասնաշեն համայնքի ղեկավարը նույն կերպ իբր համայնքապետանի մեքենայի համար համայնքի բյուջեի միջոցներով մարտկոց է գնել և հանձնել Արագածոտնի մարզպետարանի նույն վարչության պետին։ Դեպքերի արդիվ սեպտեմբերի 3-ին հարուցվել են քրեական գործեր, կատարվում է նախաքննություն։